համայն կապետին մեր պարոն Մամիկոն Ասլանյանին։ Ուրեմն ավելորդ է նշելը, ամսին ինը ոչ թե վերջին օրնը, բայց ամենակարևոր առանցքային օրնը մեզ համար։ Դրանից հետո ամեն օր մենք անելիք ունենք, ամեն օր, որքան կտևի, ես թիվ չասեմ, բայց մեր ծրագիրը այդպիսին է։ Եվ հասնելու համար այդ գնով, հասնելու համար այս մարդկանցը, մարդու և մարդկանց հեռացմանը, որովհետև մենք շատ կարճ ժամանակ ունենք այլևս, արդեն անունսը արել է մարդը, մի ամիս, ուրիշ ճանապարհ, ուրիշ ժամանակ չունենք, ասել եմ, մի ամսից մենք պատրաստ ենք խաղաղություն կրկնելու, ինչ ուզում ես արի ասա, մենք էլ կանենք, քո սուրը և մեր պարանոցը, դու տեր, մենք էլ ծառա, սա է այս մարդկանց ասացը։ Հետևաբար շատ սիրելի լորվա աշխարհի մեր հրաշք ժողովուրդ, մեր մեծ Թումանյանի հայրենակիցներ, այսինքն հող ու ջրի մարդիկ, մենք բոլորս ենք Թումանյանի հայրենակիցները, կիրակի օրը ժամը 6:30 հանրապետության հրապարակում ենք լինելու, ենք հանրապետության հրապարակում ուղիղ վերջնական վճռական գործողություններ իրականացնելու համար, ոչ աջ, ոչ ձախ։ Եվ ուզում եմ տեսնել, որ այդքան մեզ ասում են, գործողություն, վճռական, վճռորոշ, էլ ինչ բառ ասես ասել են, ընդունում եմ, ճիշտ է դա, իր բոլոր քաղաքական լուծումներով նաև, բոլոր քաղաքական լուծումներով հասնելու համար արդյունքի ոչ թե Բագրատ Սրբազանի վարչապետ դառնալու, ոչ, այս մարդու հեռացման և միևնույն ժամանակ բոլոր հնարավոր տարբերակներով, օրինական ճանապարհներով այս շարժումը հասցնել արդյունքի, ոչ իշխանության կամ աթոր խլելու, ոչ, հասնելու արդյունքի։ Եվ այդ արդյունքի հասնելու առաջիկ այլը իր հրաժարեցնելն է, հրաժարեցնել ուղակի։ Եվ ապա նաև լծվել այդ ամբողջ կյանքի վերականգնմանը։ Եվ դա լինելու է մեր համախումբ ուժերով, այո, պարոն Սողոմոնյանը նշեց, այստեղ էլ մեր բոլոր քաղաքական ուժերի, այո, լայն ներկապնակը, ես ուզում եմ առանձնակիորեն գնահատել բոլորին, անուն առ անուն, առաջին օրվանից այս շարժման մեջ են մարդիկ, բոլոր իրենց տարակարծություններով, տարբեր ընկալումներով, վերաբերմունքներով, և դա մեզ համար մեծապես գնահատելի է։ Եվ ասել ենք, առաջիկա կառավարությունը պետք է լինի հաշտության կառավարություն։ Սա բանալի բառն է մեր կյանքի, հաշտություն պետք է գոյանա բոլորիս միջև, լայն իմաստով, մենք, ես հոգնել եմ այդ ատելությունից, այդ թշնամությունից, մեր սրտերն ու մտքերը անհանգիստ են միշտ, մարդիկ ուղակի հիմա տերորի տակ գտնվելով շատ հաճախ վախենում են համացանց մտնելուց, գյուղերում կամ քաղաքներում ինչ-որ բան խոսելուց, հսկայական թվով արվեստագետներ ունենք, հայտնի մարդիկ ունենք, մշակույթի գործիչներ ունենք, մարդիկ ոչ թե չեն ուզում արտահայտվել, այլ վախենում են, որ իրենց կվարկաբեկեն բոլոր առումներով, կդարձնեն թիրախ, կդարձնեն, կոչնչացնեն իրենց մտքով, կոչնչացնեն, բայց ինչպես պետք է ոչնչացնեն, այս վախն է ներարկված, այս ատելությունն ու թշնամությունն է ներարկված, դրա համար էլ մարդիկ շատ հաճախ ոտները հետ են քաշում, բայց ճշմարտության համար, հաշտության համար ինչ վախ կա, ինքնամաքրվելու համար ինչ վախ կա, պետք է հեռացվի վախը մեր տներից, մեր մտքերից, մեր սրտերից, չենք կարող այլ կերպ ոչ պետություն կառուցել, ոչ էլ հայրենիք, եթե վախով, հուխով պետք է առաջնորդվենք մեր կյանքը։
Չի վախենում ինձնից։ Այո։ Ուրեմն իսկապես առանցքային բանը դա։ Խոսեք, ձեր շուրջը խոսեք։ Ես գիտեմ, որ ամեն ինչով պայմանավորելու են։ Այս շարժմանը ինչ անուն ասես փակցրել են, մինչև հիմա էլ փակցնում են։ Ինչ ուզեք ասում են, ինչ ուզեք։ Բայց կապ չունի, բայց դա ասում են, որպեսզի իրենք որևէ քայլ չանեն, որովհետև վախենում են։ Մի արդյոք ասել եմ, ամեն պատճառ բերում են, որ այդ քայլը չանեն, չասելու համար, որ վախենում են։ Եվ քանի որ չեն ասում վախենում են, չես էլ կարող դրա բուժումը ասել, ինչպես որ բժշկի գնաս, ականջը գլուխը ցավը ասես ականջսը ցավում, բժիշկը ականջի դեղ կտա, գլխացավի դեղ չի տա։ Եվ մեր ժողովրդի լայն իմաստով կամ ինչ որ իմաստով, այո, վեր էստեղ, բալես, հենց էստեղ, բարձրացրու, բեմ բարձրացրու, ուրեմն լայն իմաստով, երբ վախենում են, չեն ասում, որ վախենում են, վախենում ենք, որ մեզ հալածեն, մեր ընտանիքները թիրախ դարձնեն, վախենում ենք այս ինչից, վախենում ենք, չէ, հազար պատճառ բերում են, հազար պատճառ, ում ինչ անուն ասես կդնեն, որպեսզի իրենք չարտա այդ վախը թաքցնելով չասեն, որ վախենում ենք, եւ այս շարժման կամ որևէ այլ երևույթի նկատմամբ վերաբերմունք ցույց տամ։ Բայց վախիցը, վախ, էսա, բանալի բառն է։ Եվ եթե այդքան շատ վախեցող կարող է լինել մեր կյանքում, դրանք կլինեն քաղաքական գործիչներ, քաղաքագետներ, փորձագետներ, արվեստի գործիչներ եւ այլն, բոլոր իմաստներով պարզ քաղաքացիներ, մեր քաղաքացիները պարզ ավելի քիչ են կամ չեն վախենում ընդհանրապես, քան այսպես կամ այնպես երևացող մարդիկ։ Իմ օրդորն ու խնդրանքն այդ բոլորին, մի վախեցեք ժողովուրդ, մեկը ինչից վախենակ, վերջում այսքան կյանք ունեք ապրելու, ավել չունեք, ավել չկա, ոչ էլ մեկը գալու ավելացնի դրա վրա, բայց կարող է ավելանալ ձեր անմահության ճամփի մեջ, եթե դուք այս կյանքում սխրանքի պատրաստ լինեք, եթե դուք այս կյանքում ճշմարտության կոչումին հավատարիմ լինեք, եթե ձեզ համար վերին արժեքները, վեհացնող արժեքները ավելի մեծ նշանակություն ունեն, քան այն ստորին նվաստացնող արժեքները, սա էլ ասեմ ու ամփոփեմ, մենք այսօր ես չեմ դադարելու հիշեցնել, ապրում ենք անպատվության ժամանակներում, գողացված, խլված ուրախության, բզկտված հայրենիքի ժամանակներում։ Հիշեք, որ տարիներ հետո նայեք այսօրվան, ժողովուրդ, մենք տարիներ հետո նայելուց կամ պետք է ասենք, կամ մենք ոտքի ելանք եւ փոխեցինք ընթացքը, կամ մենք ծնկած մնացինք եւ մնացինք այդ ամբողջ փլատակների ներքո եւ վերացանք ուղակի աշխարհի երեսից որպես պատվով եւ արժանապատիվ ազգ։ Եվ մեր որոշումը, իսկապես մեր որոշումը, պատմությունը մեզ ինչպես, մենք պատմության աչքերով մեզ ինչպես կտեսնենք, ինչ կերպով կգնահատենք, այնտեղից դիտեք մեր այսօրվա կյանքը եւ մեր գործողությունները, այնտեղով պայմանավորեք այսօր։ Եվ հիշեք միշտ, ես իմ ամենը կյանքի համոզմունքն է եղել, էլի պտի ասեմ, հիշեք միշտ, որ ձեր, մեր անատական կամ հավաքական իղ ձերը, երազանքները շատ ավելի մեծ են, քան մեր կյանքի այս մի քանի տարով սահմանափակ օրերը, ժողովուրդ ջան։ Եվ մենք գնալու ենք մեր իղ ձերի, մեր երազանքների, մեր սխրանքների հետևից, որովհետև հոգևոր Հայաստանը պետք է հաղթի նոր Հայաստանը, եւ իմ երդումը եղել է կյանքում, որ չեմ ներելու անուն քեզ Հայաստան, եւ չեմ մոռանալու անուն քեզ Արցախ։ Սա մեր կյանքին նշանավանքն է, եւ այդպես էլ շարունակվելու է։